Պարոն Բաբաջան, ես խնդրեցի, չէ՞։ Ժամանակի հետ կապված չէ, այլ ավելի բովանդակային, լոզունգային, դուք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից հիմա կախել եք Եվրամիության դրոշը, ինչը խնդիր չի, բայց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության դրոշը պետք է լինի, մնացածը արդեն քննարկումների և դրա լուծումների արդյունքն է։ Ես չեմ ասում Հայաստանի Հանրապետության դրոշը չկա, բայց եթե ցանկ, էլի խնդիր չկա, բայց սա քաղաքական ակցիա է, որը Պարոն Մկրտչյան, ես իմ բացման ելույթում ձեզ անդրադարձա, թե որ ձեր անունը նշելով, հիմա կնշեմ, այս քննարկումը տեղի ունեցել, նույնպես եմ ասում, դրա շնորհիվ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ընդառաջել է ձեր առաջարկին, և ընդհանրապես ձեր առաջարկը ինքնին հնարավոր է դարձել նրա շնորհիվ, ընդհանրապես այդ դիսկուրսը ընդհանրապես մտել է Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգ, Հայաստանի Հանրապետության գործող իշխանության գործողությունների շնորհիվ, որ դուք հիմա այսպես կանգնում խոսում եք, և երեք, երբ որ ձեր հավաքի ժամանակ ասում էիք ԿՊ-ն, խնդրեմ, ասում էիք ԿՊ-ն դանդաղեցնում է Հայաստանի Հանրապետության եվրոինտեգրումը, այն փուլում, որ մենք հիմա հասել ենք այս 6 տարիների ընթացքում, այդ էս իշխանության շնորհիվ է եղել, դուք 6 տարի առաջ, 5 տարի առաջ, նույնիսկ 1 տարի առաջ, ես ձեզ ձայն իրավունք չտվեցի, նույնիսկ 1 տարի առաջ, նման ելույթ չէիք կարող ունենալ, որտեղ ձեր պայմանները չկային, այդ պայմանները ստեղծվել են, դուք հիմա եկել ասում եք փողոցում ռուսական դրոշ կա, փողոցում շատ բան կա, սա փողոց չի, սա ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճ է, ես չեմ պատրաստում ձեզ այդ բանավիճեմ, դուք գրանցված եք ելույթի համար, հասկացա, քաղաքացիական հասարակության մաս եք, մի վարկյան, մի ընդհատեք ինձ, դուք ունեք ելույթ, ես վարողի իրավունքով կարող եմ խոսել, ինչն էլ որ անում եմ, մի ընդհատեք ինձ, դուք ունեք ելույթ, կգաք ձեր ելույթը կունենաք, տեղի ունեցավ քաղաքական ակցիա, տեղեցավ քաղաքական ակցիա, որը իմ կարծիքով կարող էր եւ չլինել, համենայն դեպս բովանդակային փոփոխություն չմստեց մեր խոսակցության մեջ, իսկ ես ակնկալում էի բովանդակային խոսակցություն, եթե ցանկանում եք ավելի ինտերակտիվ խոսակցություն, եթե ցանկանում եք բանավեճ, ես որևէ խնդիր չունեմ, ես որևէ խնդիր չունեմ, բայց ես համոզված չեմ, որ իմ բարձրացած հարցերին դուք կկարողանաք պատասխանել, ես համոզված չեմ, ցանկանում եք ավելի ինտերակտիվ, ցանկանում եք ավելի բովանդակային, սպարինգային, պրոբլեմ չկա, ձեզ պետքա դա, դրոշի հետ էլ պրոբլեմ չկա, երկու հատ էլ ես կարող եմ բերել, բայց մենք անում ենք բովանդակային քննարկում լուծում գտնելու համար, թե մենք սիմվոլիզմ ենք ապահովում քննարկման, շատ լավ, նիստը շարունակելու ենք, բնականաբար։